Ողջույն, իմ սիրելի հետևորդ։ Պահածոներիս շարքը համարյա թե վերջացած է, մի քանի պահածո է մնում, որպեսի պատրաստեմ։ Պահածոների հետ մեկտեղ ուզում եմ ցույց տալ, ինչպես եմ պղպեղը չորացնում։ Կարմիր պղպեղը եւ կանաչ պղպեղը աղում եմ եւ պահում եմ ապուրների, աղցանների համար։ Այսպիսի տարբերակով եմ չորացնում։ Այս մի փոքրիկ հատվածը ցույց տամ, մնացածը տեսանյութում կշարունակվի, դուք կտեսնեք, եւ ուզում եմ ձեզ ասեմ, որ բացի պղպեղը չորացնելուց, ձմռան համար եւ պատրաստում եմ նաեւ առիշտա, թեկուզ քիչ քանակով չորացնում եմ կանաչ լոբի եւ կանաչիներ։ Ամբողջությամբ թարմ վիճակում չեն գտնվում պղպեղները։ Վերցրել եմ խառը գույները, այսինքն էլ չեմ ուզում հիշեցնեմ, որ խանութից եմ բերել, ինչ ունեի դա եմ բերել։ Ընդամենը 3.5 կիլոգրամ պղպեղ է, լավ լվանալուց հետո խոհանոցային սրբիչով չորացնում եմ, որպեսզի գործս ավելի հեշտանա, հետո նոր հեռացնում եմ պոչի և միջուկի հատվածը։ Բնականաբար ուշադիր ներսը նայում ենք, որպիսի ավելորդ կենդանիներ չլինեն։ Պոչի հատվածը հեռացնելուց հետո 1 սանտիմ լայնությամբ կտրատում եմ, այսպես, և չորացնելու եմ չորանոցում։ Քանի որ եղանակն արդեն ցրտել է, վերջին շրջանում բոլոր չրի տեսակները պատրաստել եմ չորանոցով։ Ավելի արագ է ստացվում և ավելի հեշտ։ Ինձ թվում է շերտերը, սարքի շերտերը կհերիքեն, որպեսզի այս ամբողջ պղպեղը դասավորեմ շերտերի մեջ։ Եթե չհերիքի, ավելի կխտացնեմ, նոր կդնեմ չորանալու։ Ուրեմն արդեն 3 ժամ է չորացրել եմ, տեսեք, պղպեղ կա, չորացել է, պղպեղ կա, դեռ ոչինչ չի եղել։ Չորանոցով չորացնելուց չորանոցի ներքևի շերտերի մթերքը ավելի շուտ է չորանում, քան վերևինը, դրա համար տակու վրա եմ անում, հիմա տակու վրա արեցի։ Մի 2 ժամ չորացնելուց հետո էլ կհանեմ, ահա տեսեք, արդեն ընդհանուր 5 ժամ է չորացրել եմ, հիմա սրան կդատարկեմ մի մեծ ամանի մեջ, կխառնեմ և որը որ փափուկ է կհանեմ։ Այդ փափուկը կդնեմ կչորանա, կհասնի մնացած 4 պղպեղին, մի հատ էլ այդ ընդհանուր կդնեմ մի 15 րոպեով, նոր կհանեմ ու կաղամ։ Այստեղ արդեն ամբողջությամբ պղպեղը չորացած է և պատրաստ է, որ ես աղամ։ Ընդհանուր չորանալու ընթացքը տևել է 7 ժամ։ Հիմա լցրեցինք բլենդերի մեջ, միացնում ենք և թողնում ենք մինչև վերջ մանրանա։ Պարտադիր դիմակ կդնեք, որովհետև պղպեղի փոշին հաստատ ձեր շնչուղիների վրա ազդելու է, անկախ դրանից կծու է թե քաղցր։ Աղալուց հետո ես որոշեցի մի հատ մաղով անցկացնել, որպիսի շատ մանր և խոշոր մասան իրարից առանձնացնեմ։ Մանրը կօգտագործեմ ապուրների մեջ, իսկ խոշորը կպահեմ աղցանների մեջ կավելացնեմ։ Իդեպ նշեմ, եթե տանը աղացած պղպեղ եք օգտագործելու, ապա ապուրների թե աղցանների համար շատ քիչ քանակով պետք է օգտագործեք, որովհետև այստեղ միայն մաքուր մթերք է։ Ես շատ լավ գիտեմ, որ վաճառակետերում, որպեսի պղպեղի քանակը շատանա կամ չգիտեմ գեղեցիկ գույն ունենա, պարտադիր և փոշի ներկ են ավելացնում, գույն են ավելացնում և
ալյուր են խառնում, որպիսի մասան շատանա։ Լցնում եմ այսպիսի փակվող տարայի մեջ և օգտագործում եմ ամբողջ ձմեռ։ Սիրելիներս, ես կշռեցի, որպիսի տեսնեմ 3.5 կիլոգրամ թարմը պղպեղից ինչքան ստացվեց աղացած պղպեղը, ասեմ 230 գրամ պղպեղ ստացվեց։ Այս անգամ էլ այսքանը, սիրելիներս, հուսով եմ օգտակար տեսանյութ ստացվեց, շնորհակալ եմ, որ դիտեցիք։